Մենք պայքարելու ենք մինչև վերջ եւ այդ վերջի անունն է ազատ եւ անկախարձակ։ Մենք մեր սուքը պիտի վերածենք ցասման։ Այս մասին իր ուղերձում ասաց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա նշեց, Ադրբեջանը պահանջում է 5 շրջանների հանձնում եւ կոնկրետ ժամանակ է նշում, թե երբ պետք է հանձնվեն մյուս 2 շրջանները եւ դրանք պետք է հանձնվեն ոչ թե կարգավիճակի, այլ խաղաղության դիմաց, սակայն այս պայմանից մենք հրաժարվել ենք։ Փաշինյանը խոսելով կորուստների մասին ասաց, որ մենք ունենք ահռելի կորուստներ, ադրբեջանական կողմի կորուստների մասին վարչապետ ասաց, դրանք շատ ավելի շատ են, իսկ միայն սպառազինության գծով կորուստները գերազանցում են 1 միլիարդ դոլարը։ Արցախում պաշտպանության բանակը որոշ հատվածներում նահանջել է, բայց այս ամենը չպետք է հուսահատության պատճառ դառնա, սա պետք է համախմբման ու պայքարի մղի, ընդգծեց վարչապետը։ Ժողովրդին ուղված ուղերձով է հանդես եկել նաև Արցախի նախագահը, նա տեղեկացրել է, որ հակառակորդին հաջողվել է ինչ-որ տեղեր ունենալ հաջողություններ եւ մխրճվել ավելի խորը ճակատներ։ Արայք Հարությունյանը ողջայությանը կոչ արել միավորվել ու մասնակցել մղվող պատերազմին։ Հայտնի են գերեվարված 2 զինծառայողների անուններ՝ Արեք Սարգսյան եւ Նարեկ Ամիրջանյան, նրանց ներկայացուցիչ Արտակ Զեյնալյանն այս հարցով դիմել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, որը Ադրբեջանին պարտավորեցրել է մինչեւ հոկտեմբերի 22-ը դրամադրել տեղեկություն պայմանների մասին, որոնցում ներկայումս պահվում են գերեվարված զինծառայողները, տեղեկություն նրանց առողջական վիճակի եւ փոխանակման հնարավորության մասին։ 3-2 զինծառայող է դուրս եկել Մատաղիսի անտառներից, 10 օր շարունակ նրանք թաքնված են եղել, հայտնել է Արծրուն Հովանեսյանը։ Նախազգուշացնում ենք, որ Ադրբեջանի սադրիչ գործողություններն ունենալու են անդառնալի ռազմաքաղաքական հետևանքներ, հայտարարությամբ է հանդես եկել Արտաքին գործերի նախարարությունը։